հենց այդ պայծը դիտակցում է ինչ հաջողության եմ հասել, ամեն մարդու բաղջի վիճակում այդպիսի հաջողությունների հասնել, ու զգացողությունները շատ լավ են, այսօր արդեն հանգստացել ենք, նշել ենք, նորմալ է ամեն ինչի մասին է խոսքը։ Սիմոնի ելույթը սենսացիա էր Հայաստանի համար, դա ոգևորում է, ոգեշնչում է, դրտում է ավելի բարձր արդյունքների, իսկ այդ երկրպագունների վատպահվածքը սկսվեց իմ ելույթներից հետո։ Ինչ հանգարեց։ Ինձ թվում է, բոլորը սպասում են, որ մեր թիմի առաջին մեդալը վաճելու է Անդրանիկը, այդպիսի դժբախտ թե պատահեց, բոլորը կոտրվել էին, բայց ինձ թվում է ավելի սպորտային կամք դրսևորեց Սիմոնը, որ հավաքվեց Հայաստանի համար առաջին մեդալը նվաճեց և կոտրեց առուցը կարելի ասել, և դրանից հետո սկսվեցին Հայաստանի հաջողությունները, չեմպիոն, երկաթփող չեմպիոն, 10 օր այստեղ ենք, դեռ ամսու 24-ին նոր մեկնելու ենք Հայաստան, հանգստանում ենք միջևայր, Հայաստան վերադառնելուց հետո նորից վերսկսելու ենք մարզումները, պատրաստվելու ենք գալիք տարվա մրցաշարերին, նույն մեր մարզումային պրոցեսը շարունակվելու է։